Բարևձե՛ց հարգելի դիտողներ, YouTube-ի ալիքի եթերում զրուցելու եմ Գյորգ Թումասյանի հետ ն Վրաստանից է մեզ միացել միջազգային հարաբերությունների մասնագետ, հասարակական գործիչ, զրուցելու ենք Վրաստանում տեղի ունեցած ընտրությունների մասին։ Բարևձե՛ց, պարոն Թումասյան։ Բարոցոս։ Պարոն Թումասյան, երեք Վրաստանում տեղի ունեցած քաղթարանական ընտրությունները Եվ նախնական տվյալներով 54% -ով հավտել է վրացական երազանքը իշխող ուժը։ Դուք ընդհանուր, ինչպես եք, սա մեկնաբանում ընտրությունների ինտացկա, մենք հետևելով իրադարձությունների զարգացմանը տեսնում ենք որ այնտեղ լծոնումներ կա, կոնֆլիկտներ է տեղի ունենում իշխող կուսակցության ներքაცիչների եւ անկախ դիտորդների լրագրողների միջև։ Կարող ենք ասել, որ Վրաստանում ընտրությունները ազատ եւ թափանցիկ չէին։ Ես անձամբ իմ գնահատականը կարող եմ տալ, որ այո, այս ընտրությունները թափանցիկ եւ ազատ չեն եւ ես անձամբ չեմ ճանաչում այդ արդյունքները, բայց միայն խոսքը իհարկե իմ մասին չգնում, դիշերը ուրեմն ուր ժամը 2-ին ընդդիմության տարբեր կազմակերպությունները հայտարարեցին, որ այս արդյունքները չեն ճանաչում առավոտվանից մենք ցսեցինք արդեն առաջի հայտարարությունը միջազգային Էստոնիայի խորհրդարանի արտաքին գործերի ուրեմն հանցնաժողովի ղեկավարը հայտարարեց որ այս ընտրությունները կեղծված են եւ իրենք չեն ճանաչում իր մագարդակի վրա դեռ ոչ թե Էստոնիայի պետության այս ընտրությունների արդյունքները իհարկե պետք է տեսնել թե ինչպես կզարգանա ուրեմն իրադարձությունները եւ նախագահի հայտարարությունն են ակնկալում այսօր ինչպես նաեւ 4 այս ընդդիմադիր ուժերի վճռորոշ հայտարարությունը եւ որոշումը թե ինչպես են շարժվում եւ իհարկե վաղվանից երկու շաբթի օրվանից արդեն ակնկալում ենք միջազգային հանրության, ուրեմն հստակ արձագանք դրա մասին, արդյոք ճանաչում են թե չեն ճանաչում այս ընդդիմությունները։ Իհարկե մեր համար ընդդիմադիր ուժերի եւ հասարակության ես որևէ քաղաքական ուժի մաս չեմ, բայց այս ընդդիմադիր դաշտում եմ ոբացահայտ, մեր համար իհարկե կարևորը որ այս ընտրությունների այս կեղծված արտյուկները չճճաղվեր, կեղծումների մասին դուք կարող եք շատ տվյալ գցնել, ես չեմ գնա մանրամասն քննարկելու կեղծումները, բայց կարամասը որ լայնացավալ այə տոտալեին եւ հաշվի առնելով սա իհարկե խոսել ազատ եւ տնտեսական ընդունությունների մասին սա լուրջի չի այ երբ ունենք նախնական արդյունքներ որ իշխող վրացական երիազանքը 54%-ից ավել քվե ստացել թե նախագահի հայտարությունը թե դիմադիր միուս ուժերի հայտարությունը ինչ է փոխելու որ սпасում է այդ հայտարությունին Արաչերտին ասում են, որ այդ ուրեմն տվյալները կեղծված է, դեֆ զուգահեռ գնում է ուրեմն զուգահեռ հաշվարկ այդպես է կոչվում ընդիմադիր ուժերի կողմից, որոնք ներգրաված ուրեմ են ուրեմն կենտրոնական անձնական ինտերական հանցնաժողովի եւ բոլոր ինտերական հանցնաժողովների մասնակցության մեջ, ինչպես նաեւ ուրեմն դիտորդական առաքելությունները նույն այդ զուգահեռ հաշվարկն են կատարում։ Բացի դրանից, եթե նախագահը ընդդիմությունը, հանրությունը միջազգային, ուրեմն, մեր դիտորդները, տեղի դիտորդները եւ միջազգային հանրությունը չի ճանաչում այս ընտրությունները, ապա այսօրվա ռեժիմը դառնում է Լուկաշենկոյի ռեժիմին նման իզոլացված, չճանաչված, բախտված իշխա, ուրեմն, ընտրություններում ռեժիմը դա ինչ է տալի, դա, դա տալիս է այն, որ Վրաստանը դառնալու է Բելարուս եւ դրա հետևանքները Վրաստանի բոլոր քաղաքացիները պետք է իրենց վրա զգան նրա համար որ հասկանան իրավիճակը որովհետեւ իշխանությունների գլխավոր թեզը դա պատվով դեպի Եվրոպա էր այս ընդդrunությունների համար իրանք խაფել են բնակչությունը որ իրանք շարունակելու են դեպի Եվրոպա շարժվել Եվրոպան պետք է հասկացի որ այստեղ ձեր խաղերը ավարտվում են Եվ բնակչությունը պետք է հասկանա, որ որևէ խոսք դեպի Եվրոպա գնալու այլ չկա, կամ միայն այսօր իրականություն, որ Վրաստանը շարժվում է դեպի նոր սովետական միություն։ Դուք ինչի՞ք կարծում, արտաքին ճնշումներ արկամազմացություն եղել է ընտրությունների եւ այս նախնական քվեների վրա, թե՞ ոչ։ Մի հատ կբաց այդ Ռուսաստանը մաստակցել է Bloomberg-ը հотված գրեց, որ ինֆիլտրացիա է դեր հյուդաց երուսական գործակալական ցանցի Վրաստանի պետությունում, megen տենք որ ամբողջ Վրաստանի անվտանգության համակարգը եւ ուրիշ համակարգները ենթարկում են Ռուսաստանին այսօր Վրաստանում հոկտեմբերի 27-ը եւ ես տեսա շատերը մեր ընկետները Հայաստանից գրել են որ այսօր Վրաստանում հոկտեմբերի 27-ը, բայց 1999 թվականի այո այդպես է Եվ դրա համար ամեն անգամ չի որ անհրաժեշտ է խորհրդարանում սپانել գործող առաջնորդներին պետության, այլ երբ որ գործող առաջնորդները արդեն քո ղորցակալներն են, առաջին հերթին ռուս օլիգարխ Վիդինա Իվանիշվիլին, ապա ամենահեշտը ուղղակի կերծելն է ընտրությունները, եւ հիշեցնեմ ձեզ, որ սովետական միությունում էլ կան ընտրություններ։ Եթե դուք ճանաչում եք սովետական միության ընտրությունները ինչպես ընտրություններ, ապա վրաստանյան ընտրությունները ավելի կարա համարվի ընտրություն։ Այդուք սպասում եք միջազգային հանրության արձագանքին, ես նաև նշում եմ, որ Էստոնիայից եղել է արդեն մեկնաբանություն, բայց նաև օրինակ եվրոպական ոչ այլ պետություն Հունգարիան արդեն հաստրել է շնորհավորել Պաշտոնական Թբիլիսին, դեռ նախնական արդյունքները չհրապարակված։ Այս ընդգծեմ, որ երբ Վիկտոր Օրբանը շնորհավորեց 3 ուրեմն բlastiի շոկ սակցությանը նախնական արդյունքները չկային։ չկ Կային միայն exit policy դեպիալները ըստ որի իրանք բաթվել էին։ Եվ հաշվի առնելով սա ես կասեմ որ Վիկտոր Օլբանը ոչ թե եվրոպական միության անդամ է, չնայած նա որ հունգարիան իրոք եվրոմիության անդամ է, այլ Վիկտոր Օլբանի Հունգարիան դա турկական միության անդամ է եւ դա փաստ է։ Եվ իր համար շատ ավելի մոտիկ է турկական միությունը եւ ռուս-турկական ճարտարապետությունը այդիս պատճառով ինքը առաջիններից էր ով շնորավորեց ճակերտներում երկրորդը մարգարիտա սիմոնյանն էր ուստի կրեմլը ուստի վլադիմիր պուտինը եւ մարգարիտա սիմոնյանի ակտիվությունը ինչ է նշանակում հաշվի առնելով որ նա համարվում է կրեմլի փոսափողներից եւ երբեմն նաեւ այդ կառույցի կոգմից ոչ աշխտոնական դիրքորոշումներ է հայտնում բայց stdout: Չնորակումը որ մոսկվայի շումը ի կողմից վրաստանի ամբողջությամբ բռնազավթումը եւ չեգարկումը պետականության կեղծելը ընտրությունների իվանիշվիլու ռեժիմին թողնալը եւ դրա վրա կլինեն արձագանքներ որովհետեւ պետք է հստակ ասել որ եթե իվանիշվիլին կարծում է որ շարունակելու է падժամիջոցները շրջանցել եւ մատակարարել ռուսաստանի ամեն ինչով Ի մասնի շաբ Հայաստանում էլ շատերը կարծում են, որ դա ուրեմն կշարունակվի եւ խնդիր չի ստեղծվի այդ ուղղությամբ, ապա ես ասեմ, սխալվում եք, պարոնայք, որովհետեւ այս խաղը, որը Վրաստանում եւ Հայաստանում կազմակերպված է, որ շրջանսфри падժամիջոցները եւ սրան շնորհի իբրև տնտեսական աճ այստեղ ուրեմն արձանագրվի, դա ավարտվելու է եւ ավարտվելու է լուրջ падժամիջոցներով են onzons եւ պետությունների ուղղությամբ որոնք ուրեմն շարունակում են спасаркуել կրեմլի շահերը եւ առաջին հերթին վրաստանը պետք է իր машքի վրա զգա այդ պատասխանը արևմուտքից նրա համար որ ընկալի որ չի կարողանա երկու աթորի վրա նստել եւ մի աթորը տանից ես դեպի եվրոմի union is միուս աթորը դեպի մոսկվա վրաստանը պետք է ընտրի եւ եթե վրա ժողովուրդը համամիտ է եւ համաձայն է այս արցունքերին ես կարծում եմ ոչ բացի եթե համամիտ է, ապա ça նշանակում է, որ Վրաստանը փակում է իր եվրոպական և եվրոատլանտյան ուղին եվ եւ վերջ։ Անցնում է ռուսաստանի ազդեցության տակ եւ սրանից հետո Վրաստանով գեկավարելու է Մարգարիտա Սիմոնյանները, որոնք հայտարարություններով այստեղ կկարողանան կառավարել իրավիճակը։ Այդ է նշանակում Սիմոնյանի հայտարարությունը։ Տեր ու Տիրակալը Վրաստանի այսօր իրականում Սիմոնյաններդ են և իրենց վերևում գտնվող Պուտինիչ եկիստական համագարկը Բայց իշխող ուժը ընտրություններին մասնակցում էր Վրաստանը ընտրում է Վրաստանը գնում է, հա՞, Եվրամիության այդ ճանապարհով դա էր իրենց տան կարկախոցը։ Գեբելսյան քարոշցության մեխանիզմներ սևի վրա սպիտակ ասել, դա է տրենդում, Օրվելյան մտածումներ և իշխանությունները այդ այդ տրենդը ակտիվորեն օգտագործում են գերցելով իրականությունը։ Նույնիսկ իշխանությունները ասացին, որ եվրոպեական կողմից աշտոնական հայտարարությունը, որ սարացրել են Վրաստանի անդամակցությունը եվրոպեանում, դա այսպես չի, չեն սարացրել։ Ուրեմն մենք խնդիր ունենք նրա, որ աշտոնական հայտարարությունը 27 պետության ռեկավարի կարողանանք ուրեմն բացատրել որ ինչ այտեղ գրած է այտեղ գրված է դա լուրջ խնդիր է որովհետեւ երբ 2 երկուս գումարած 2-ը 4 չի, ապա խոսելը դառնում է անհնար։ Կանթոմասյանը Մոլդովայի ինտրուցիոների հետ կապված հայտարարվեց ճշտոնապես այդ երկրի ցորձող իշխանությունների կողմից որ Ռուսաստանը олиգարխի միջոցով փորձել է 300 հազար կուվեի վրա ազդեցություն ունենալ գումարի միջոցով ընտրակաշարք տալով։ Վրաստանում այդտիսի դեպքերի մասին տեղեկություններ կան, բացայն որ օրինակ վարչական ռեսուրս է չարաշահվել, նաև փորձել են ծայներ կնվել, թե ոչ։ Այո, մենք ունենք բազմաթիվ, ուրեմն, ֆիքսված դեպքեր, ծայներ գնել են առջուն շöllen ստիպել են ադմինիստրատիվ ռեսուրսակիրառուվը կեղծել ուղի են ուղիղ են կեղծը ոչ ուղիղ են կեղծը էլեկտրոնային համակարգի միջոցով ընկեցել ծայդեր են կցել բոդի մեջ ուրեմն տուփերի մեջ եւ այլն եւ այլն աննախադեպ խախտումներ են դեր ունացել եւ ավտորիտար համակարգնա գործը մարսկան ստիպել են վախը ծրել են եւ կարելի ասել որ մտնոլորթը հենց այդպեսին է հարցակվել են այ թվում 3 օրվա ընթացքում ամդիմության գլխավոր ուրեմն կառույցների վրա հարցակվեցին իրancs գրասենյակների վրա գլխավոր հարցակվեցին եւ այլն ուզում եմ ասեմ ասել այն որ այս ընտրությունները անցնում են ա, հանգիստ եւ թափանցիկ ինչը կենտրոնական անդրադառնալ ժողովը ասեց Հանգիստի եւ Թափանցիկ իրավիճակում սա կեղծել է իրականությունը իհարկե։ Եվ հետագա հնարավոր զարգացումների մասին խոսենք։ Անդիմությունը կան մամուլում հ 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 78.com KV պետք եւ այս նախնական տվյալներով եթե ճիմ սխալվում իշխող վրացական ուժը 88 մանդատ է ստացել։ Well yes, որ արդեն պատասխանեցի այդ հարցին, որ այո, դիմությունը հայտարարումա, որ իրանք ոչ թե մանդատ չեն վեկալում, այլ իրանք չեն ճանաչում այս ընտրությունները եւ դա տարբեր բան է, որ որովհետեւ մանդատում չի այստեղ հարցը, մենք գիտենք, որ մենք հახտել ենք а եւ մենք գիտենք, որ ընտրությունները կեղծված է, ուստի անդիմուսնի չճանաչում այս ընտրությունները, դա ինչ է տալու, ես արդեն նշածի դա տալու է այն, որ մենք պետք է ունենանք միջազգային հանրության կողմից ընտրությունների արդյունքները չճանաչելու գործընթաց, դա ին վերլուծությունն mm -hmm. է, դա ին պատկերացումն է, բայց իհարկե նրա համար, որ մենք համոզվենք արդյոք այդպեսի կլինի միջազգային հանրության արձագանքը թե Միջազգային հանդույցն ու կճանաչի այս արྩուկները Ուստի Հանձնի Վրաստանը եւ Հայաստանը Ռուսաստանին դա արդեն կախված է ոչ ինձանից այլ այդ ուժերից որոնք ես ակնկալում եմ որ մոտակա ժամանակահատվածում հատկապես Երևի Վաղվանից սկսեն երկու շաբթյա օր աշխատանքային օրը սկսեն հայտարարություններ անել նրա մասին թե ինչպես են ապակերացնում Վրաստանում ստեղծված իրավիճակը Ա, հնարավոր է որ օրինակ վրաց ժողովուրդը որը համաձայն չէ այս արտյունքների այդ վորա կենտրոնական ընտրական հանձնաժողովն է հրապարակել միջազգային հանրության ուշադրություն հրավիրելու համար քննի վրա նայ բողոքի ակցիաներ ցույցեր անենթե նման քննարկումներ դեռ չկան ոչ միայն հնարավոր է այդ շատ հավանական է բայց այստեղ բողոքի ցույցերի մասին չգնում խոսքը որովհետեւ Բողոքի ցույցը սկսվում է եւ ավարտվում է եւ եւ ի՞նչ դրանով։ Բողոքում չի ըստեղ հարցը, ըստեղ հարցը ընտրությունների կեղծելում է եւ մենք հասկանում ենք, որ այլևս Վրաստանում ընտրություն չի լինի, որովհետեւ եթե հիմա այս ռեժիմը կարողանա կեղծել այս ընտրությունները եւ անցկացնել այս արդյունքները, ապա միուս ընտրություններ ուղղակի չի լինի ֆիզիկապես։ Կարող է լինի ընտրություն, բայց կլինի Հյուսիսային Կորեա եւ սովետական դեմուցն այս ընտրություններում այդ հնարավորությունը դեռ կա այս պատճառով այստեղ ողոքի մասին չի խոսքը ողոք մենք վրաստանում շատ անգամ ենք տեսել բայց ողոքը ավարտում է դրանով որ արեք սпасեն ընտրություններին հիմա եկան ընտրությունները եւ չկա որեւե սпасելու բան նույ, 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 նույնիսկ որեւե մեկը չի կարող ասել արեք սпасեն մյուս ընտրություններին մյուս ընտրություններ չի լինի Հայաստանում օրինակ այս նախնական արձակուրդների հիման վրա քաղաքական շրջանակները, ովքեր ավելի շատ էլ էս ռուսամետ դիրքորոշում ունեն, ասում են, այ կեցե Վրաստանը վราช ժողովուրդ է, նրանք ընտրեցին երկիրը կորցանման չտանելու ուղին այս քվիարությամբ։ Ինչ կասեք։ Թող ուրախանան, որ կեցե իրանց պատկերացումով Վրաստանի չկորցանումը, հա որը կփագի վերջնական Հայաստանի համար զենքի մատակարարումները եւ հարգելիները պատրաստվեք պատերազմի համար։ Իլխամալիևը հարցակվելույյը ռուսական агентուրան իհարկե գիտենք ասենք կոնկրետով գալստանյան քոչվածը քաղաքացին, իրակառույցը եւ դաշնակցությունը եւ մնացածը պատրաստվում են օկտագոլցը ալիևի հարցակումը Սյունիքի վրա հերաշուջման համար, ինչու որովհետև դուք պարոնայք սпасարկում եք աշնամու ռուսաստանի եւ ռուս-թուրքական շահերը եւ իհարկե դรามայ է ուրախացած վրաստանում ռուսական եւ ուրեմն թուրքական հաղթանակով եւ այո, ձեր համար նպատակն է իշխանություն Երևանում վերադարձնել, նույնիսկ եթե սրանով Հայաստանը ճերարկելու է ինչպես պետություն, դարձնելու է ռուսական կայսրության գուբերնիա և տալու եք չակերտներում Զանգեզուրի միջանցքը Ռուսաստանի ձեր տերերին նրա եթե միակ բանը ինչ այսօրվա իշխանությունները անում են որ չեն տալի դա եւ դա բացահայտ է երևում է եւ միակ խնդիրը որ այսօր Կրեմլը ունի Հայաստանում եւ Վրաստանում դա այդ Զանգեզուրի միջանցքը բացելն է եւ միակ խնդիրը մնում է հայաստանի ժողովրդավար իշխանությունները ոչ թե դրամա որ բոլորըս գող են հայաստանի այսօրվա իշխանություններով իրոք ոչ հարցը դրանում չի։ Հարցը նրանումն է, որ Հայաստանում այսօր հնարավորություն կա իշխանությունը ժողովրդավար ճանապարով փոխել եւ այս հեղաշրջման դեպքում մոռոցեք, իրո՞ք հայ, Հայաստանի քաղաքացիներ, եթե դա տեղի ունենա, որ Հայաստանում մի ու անգամ ձեզ կսկիչեն իշխանությունը, որովհետեւ ռուսական ռեժիմը հասկացել է իշխանությունը վեկալելու դեպքում չի կարելի զիջել եւ դա է ինչ Բիզինա Իվանիշուլինն ասում է

երկու տարում չէր կարողանա կառուցել ոչ պետություն, ոչ էլ բանակ։ Բանակը կառուցվում է տասնամյակների ընթացքում։ Ոստի վր, Վրաստանի այս իրավիճակը ում ուրախացնում է, գիտեցեք, որ այդ մարդիկ հայաստանի ճշմարիներն են, որովհետև ես իմ ելույթում էլ ասացի, ես իմ գործոնեությունում էլ միշտ անկալում եմ, որ այստեղ կանգնածը հայաստանի գոյության հարցը նաև Վրաստանի հետ միասին։ Եվ ով ուրախանում է, փաստացի ուրախանում է նրանք, որ Հայաստան Հայաստանի գոյության հարցը հարց տակը դրվում այո վրաստանը որը ֆրանսիայի միջազգային հանգների եւ եվրոպական եվ միության հետ հարաբերությունները խզված ունի եթե հայաստանում կարծում են որ դա լավ վրաստան է ապա Ձեր դուրը երևի գո կա նաեւ այն որ իշխանությունները նախընտրական գործընթացում հայատիադություն օկտագործեցին բայց դուք այն իրավիճակում եք պարոնայք որ ոչ ոչ տեղյակ եք դրա մասին եւ ոչ այլ հնարավորություն կամ այդքան ուրեմն падկերացում ունեք կամ ուժ կարելի ասել, որ արձագանք եք դրան։ Քուն եք է հնարավորությունը արձագանքեք հայատիատությանը։ Այո, եւ այսօրվա իշխանությունները շարունակելու են, ոնց որ մածունի մած գողանալում Հայաստանին մեղադրեցին, իր ժամանակ սկանդալ վածացին ամբողջ Վրաստանում, որևէ մեկը Հայաստանից ձնչու անեց։ Հիմա արսում են արդեն անդիմության վրա, որ հայ են իրաց չընտրեք, եւ որևէ մեկը դրան չպատասխանում որը մենք է դուքածում էքս հաղթանակի հայաստանի համար, ապա միած կարտեզի վրա նայեք եւ հարց տվեք ինքներդ ձեզ։ Ինչpisին է լինում, կղզին առանց ծով, որովհետեւ Հայաստանը դառնում է ժողովրդավար կղզի, ավտորիտար ծովում, ավել ճիշտ ավտորիտար պետությունների կողմից շրջապակված եւ ծով ելք չունենալով եւ հարցը մնում է հետեւալում. քանի ժամանակ, ինչքան ժամանակ կարա կարգին առանց ծով պահել իր պետականությունը Անտոմասյանը կան այսպես քարտիկներ, վերելույցություններ, որ եվրամիությունը հարավային Կովկասը դիտարկում է մեկ պատետում, հա, որ օրինակ ցոն է Հայաստան Վրաստան, եթե Ադրբեջան այս փուլում հնարավոր չի անհնարինը, Հայաստանն ու Վրաստանը մեկ փաթեթով, հա, դառնան։ Եմ անտամ, ամեն դեպքում Հայաստանում վերելույթաբանները, քաղաքագետները նման քարտիկներ են հնչեցնում։ Հիմա եթե Վրաստանում ռուսամետ ուղղությունն ընտրած վրացական հязագն ներ վերջնա արդյունքում դառնում իշխանություն արդյոք հայաստանի համար է փակվում եվրամիության ճանապարհը ցանցության դուք ասացիք որ փակվում է եւ, է, և, է, և, դեղթյան, և կասեցի, է. հիմա քանի որ հայաստանում կա գործընթաց ստորագրavak հավակվել են աննրաժեշտ թվում ստորագրությունները որը որպեսի խորհթարանում դա քննարկման առարկա դառնա ի՞նչ է կարծում այս ընդդրությունների արդյունքներից ելնելով հայաստանի իշխանությունները ի՞նչ դիրքորոշում կհայտնեն դա ըստ որու ուղիղիմաստով փակված է որովհետեւ նայ քարտեզի վրա ուղիղ ես ինչու եմ ասում կղզի առանց ծով որովհետեւ քարտեզի վրա նայ քայստանը ունի 4 ցամակային սահման 3-ը վրաստանով է անցնում մեկը Իրանով Իրանում պատերազմը Իրանը բռնապետությունա այդ պատերազմը կարա այլ ավելի լայնացավալ դառնա իդեմս նշում եrek հարցակվելա Իսրայելը պատասխանելա Իրանին եւ գիտեք դրա մասին այդ միջաբարը հարցի տակը այնն է բարձ ճանապարհորդով, եթե եթե Ադրբեջանը Սյունիքի վրա հարձակվի, ապա Իրանի ճանապարհ ավտոմատ փակվում է։ Վրաստանով 3 ճանապարհ կա, այո, բայց Վրաստանի այդ 3 ճանապարհների հնարավորությունները շատ են սահմանապակվելու, այդ թվում տնտեսական, ապրիլի 5-ի երկկողմ համաձայնման արդյունքները ամրապնդելու համար, այդ թվում ռազմական, ռազմատեխնիկական Եվ կարա լինի նույնիսկ ավելի լայնացավալ գործընթացներ։ Ես չեմ ուզում իմ ասել ընդհանրելուն, բայց շատ ծանր գին կարա Հայաստանը վճարի դրա համար, որտեղ ուրիշ ալիենտրակ չկա, չկա ճաման Թուրքիա, չկա բաց ճաման Թուրքիայի հետ, եւ Թուրքիան choose-ն է obacillus իհարկե ճամանը Ադրբեջանի հետ, չկա բաց ճամանը եւ խաղաղութեան պաշտպուղթ։ Ինչու նշանակում է, որ Հայաստանի եվրոպական ինտեգրացումը դառնում է անհնար ցավոք բայց այս իրավիճակում ես նախորդել էի դա միշտ ասում որ Վրաստանի եվրոպական ինտեգրացումը պարտադիր է որ Հայաստանը ունենա այդ հնարավորությունը Ը, ուստի ես կարծում եմ իշխանությունները Հայաստանի այդ պատճառովել չգնացին այդ որոշմանը որ եւ անդիմությունը դա արեց Հայաստանն որովհետեւ սպասում էր իշխանությունը աշտոնական արդեն զարգացումների նկատի ունեմ Վրաստանի զարգացմանը այև այս փուլում իհարկե ես չեմ ակնկալվում որ իշխանությունները ակտիվ հայաստանի ակտիվ քայլեր կանեն եվրոյի ինտեգրման ուղությամբ բարձը ինչու որովհետեւ վրաստանում ստեղծված իրավիճակը դրա հնարավորությունը չտալի բայց ես այստեղ ուզում եմ ընդգծեմ որ վրաստանի թեման ավարտված չի եւ այսպիսի տպավորություն որևէ մեկը չպետք է ստացի հարցը նրանում է որ այս փուլում իրավիճակը շատ բարդ է, բայց իրավիճակը կարող է շատ շուտ փոխվի եւ ուրեմն հաշվի առնելով այս ամենն ինչը, իհարկե, Հայաստանը իմ կարծիքով պետք է շարունակի պաշտպանել իրեն եւ պաշտպանել իր ժողովրդավարությունը եւ ցույլ չտալ հեղաշրջում։ Ինչքան վաղտել պետք է գնի, դրանք արա ժամանակ պետք է գնի։ Եվ իհարկե ամեն ինչ կախված է ի վերջո Ուկրաինայի զինված ուժերից ես համոզված եմ դրա մեջ, Մոլդովայի, Վրաստանի, Հայաստանի ճակատագիրը, Բելարուսի ճակատագիրը այդիս պատճառով ասելով Սլավա Ուկրաինա եւ Գերոյեմ Սլավասը ուղղակի հայտարարություն չի, որովհետեւ մարդիկ զոհվում են, զոհվում են այդ թվ ու մեր ազատության համար։ Եվ Ուկրաինայի զինված ուժերի հաղթանակը դա միակ ելքն է այս իրավիճակում, որ իրող կոտրեն ռուսական աչքիստական ուրեմն կայսրությունը եւ կարողանանք ազատվել այդ կայսրությունից։ Իհարկե Վրաստանի ժողովուրդը չի պատրաստվում ուղակի դիտել այդ գործընթացին եւ մենք կտեսնենք արդեն զարգացումները ո՞նց են ուրեմն շարժվում եւ ինչ ուղղությամբ, բայց այս աչքարակ հակական համատեքստը իհարկե շատ կարեւոր է։ Հայաստանը իմ կարծիքով միևնույնն է, պետք է ամեն ինչ իանի, որ թույլ չտա հեղաշրջում իշխանությունների կողմանոց պատրաստվել նրա համար որ պաշտպանել իրենց ինչպես Սիլխամալիևի հարցակումից այտեսել ներքին 5-րդ շարասյան կոգմից իշխանապողքության, հեղապողության, հեղաշրջման նույնիսկ հոկտեմբերի 27-ի կרקանման փորձից որովհետև դա ճակատագրային է Հայաստանը ցույց պետք է տա որ իշխանությունը ուրեմն նորից ավտվի Հայաստանում Want to mention that this kind of remarks, it assumes that the issue that should be solved, this citizen in the same text, this citizen in the same text, either it should be given a Russian side, or an Armenian, and it assumes that if it is an Armenian, it means Turkey, because it is the head of the organization, NATO's participant is Turkey, Turkey, and it assumes that it is comprehensive, for example, Թուրքիայ վերահսկողության տակ լինի։ Դուք համաձայն եք այդ քարտիկների այդ բնդումների հետ, որ այդ ճանապարը կամ պետք է ռուսները վերահսկեն, կամ արևմուտքը Թուրքիայի դեմքով։ Լուրջ չի սակնարկել, որովհետև եթե ռուսները եւ թուրքերը որոշելուեին թե ովa իրար մեջ ուրեմն վերահսկելու այդ ճանապարը, ավա աղդամի կենտրոնին նայեք, որտեղ ռուսները ու թուրքերը ընդդին իրար հետ համագործակցում են միասին կվերահսկեն այդ ձեվքու խնդիր չկա Թուրքիան ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ չի տարածաշրջանում պարոնայք դուք իրականությունը կորցրել եք ով դա ասում է եւ ուրեմն իրականությունը դրա հակառակն է այսօր կա թուրք-ռուսական դաշինք թուրքական միություն պլյուս ռուսաստան թուրքական միությունը պետք է էքստրատերիტორიալ միջամտքը նրա համար որ ուրեմն Զեվավորվի Թուրքական միություն։ Իսկ Ռուսաստանին պետք է դա պատժամիջոցները շրջանցելու համար դեպի Թուրքիայի ուղությամբ։ Ամբողջ հարցը նրանումն է որ Հայաստանը չի ուզում զիջել իր souverenությունը՝ տարածքի վրա։ Բարգանքներս բայց հիշեք Դամցիգի միջամցքը։ Դամցիգի միջամցքի պատառով սկսվեց պատերազմը երկրորդ համաշխարային ճմորանակ։ Եվ ը գերմանիան պահանջեց միջամտск այտեղ։ Եվ այսօր մենք ունենք իրավիճակ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը պահանջում են ոչ օրինական միջամտск Հայաստանից։ Հայաստանն է ուզում վերացնել այդ միջամտскը եւ արևմուտքը ասում է Հայաստանի 29000 ը ուրեմն 753-ա կարծես քառակուսի կիլոմետրը <ped cured> այո 43 դա ուրեմն Հայաստանի սուվերեն տարածքն է եւ այդտեղ վերահսկողությունը պետքա լինի Հայաստանինը ամբողջ հարցը նրանում է Հայաստանը կունենա վերահսկողություն թե չէ եւ եթե ապացում են արևմուտք ապա ոչ թե ամերիկացիք պետքա կան վերահսկեն Ես արդյոք Թուրքիայի մասին չգնում խոսքը, այլ Հայաստանը պետք է վառի հասկի։ Խաղության քաչվելի կո իվեր չո ինչու մասին է։ Նրա մասին է, որ Հայաստանը լինի սուբյեկտ, որ Հայաստանը որոշի, թույլ տալիս է այս բերերը անցկցնի, թե ոչ։ Եվ շատ պարս։ Գոսքին ադերբջանական զենք կամ թուրքական զենք պետք է անցնի Հայաստանի տարածքով։ Ադերբջանական թուրքական զինվորներ պետք է անցնեն։ Որոշում ով է կայացնում, պետք է անցնեն, թե չէ։ Ինչ կանի հապա պատասխան կա դրա վրա Երևանը կամ Ադրբեջանը Բաքու Անկարա եւ Մոսկվան իրար հետ իհարկե դրա համար որ օկուպant ճկոճվի Ադրբեջանը որովհետեւ այդ տարբերակն է ունեն հարցակվելու եւ բացելու միջանցք իրաց ավելի ձեռնատույյա որ gain ռուսները ռուս կոճվածները ով կկայնեն այդ տարածքում Եվ կապահովեն կա այն, որ Ադրբեջանը չլինի օկուպant։ Ձեւ միջանցքը կտรามադրեն ռուսները։ Ինչ սիրուն արեցին, չէ, իրան գլերնային Ղարաբաղում ամեն ինչ։ Ռուս խաղապահները եկան, կանգնեցին եւ ապահովեցին ամեն ինչ, որ ադրբեջանցին իրենց նպատակներին հասնեն։ եւ ճասացին ռուս խաղապահները, որ ցեղասպանություն են կազմակերպում, բնակչության, որ էթնիկ զտում են կազմակերպում։ Հակառակը Ну այնը պետք է տեղի ունենա այտեղ, պետք է գան իրենք վերահսկեն եւ ասեն որ Հայաստանն է մեզ հravire, ոչ թե Ադերբեջանն է օկուպացրել Սյունիքի տարածքը, այլ Հայաստանն է հravire Ռուսաստանին, վերահսկելիս ռուսները ու թուրքերը կպայմանավորվեն, որովհետեւ իրանք իրancs համալ պայմանավորվելը քուրթերին մի𒀜նա է, են, երանք, է նա, Սիրիայում։ Ռուսները ու թուրքերը պայմանավորվում են եւ ռուսները վաճառում են քուրթերին, թուրքերին։ Եվ ես զարմացած եմ անկեղծ ասած հայ վերլուծաբաններից որ չենք ուզում մի քիչ հեռու նայեն, մի քիչ կողքին նայեն, պատմություն չէ նույնիսկ այսօրվա իրականություն։ Երբ Սիրիայի տարածքում թուրքերը ու ռուսները պայմանավորվում են քուրդերի գլխին ինչ են կազմակերպում, մեր գլխին ինձ է պայմանավորվեցին Լեռնային Ղարաբաղում, լավ, մեր պատմության մեջ նայենք, հեսա մի տարվա, երկու տարվա պատմության մեջ։ Եվ հիմա իրանք ուզում են դա կազմակերպել Սյունիքում։ Իհարկե արևմուտքը ուզում ա դա ցույլ չտալ, բայց այստեղ դ Վրաստանի միջոցով Կրեմլը փորձում է ուրեմն որոշել ճակատագիրը Վրաստանի եւ Հայաստանի։ Հայաստանը օբյեկտ դարձնելու սուբյեկտից։ Ամբողջ հարցը դրանում է՝, է Հայաստանը կլինի սուբյեկտ թե օբյեկտ։ Շնորհակալություն, բանտոմասյան հարցազրույցի համար։ Ես հələ բարողջալություն։